Ողջույն Ֆակտոր TV-ի տաղավարում զրուցելու ենք Ազատ Քաղաքացի Հասարակական Կազմակերպության ղեկավար Հովսեփ Խոշոդյանի հետ։ Բարձրաց պարոն Խոշոդյան, զբաղեցրած պաշտոնից ազատվեց պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը և նրան փոխարինելու է Վաղ Արշակ Հարությունյանը։ Դուք ինչպես եք գնահատում այս կադրային փոփոխությունը։ Դրական, որովհետև բավականին լուրջ հարցեր կային ուղված պարոն Տոնոյանին, ոչ միայն այս պատերազմի հետ կապված անմիջականորեն, այսինքն ընթացքում իր ղեկավարման արդյունավետությանը, այլ նաև մինչև այդ այս վերջին 2-2.5 տարիների ընթացքում գերատեսչության ռազմավարության վերաբերյալ, իսկ պաշտպանության նախարարությունը դա գլխավոր շտաբ չի, ինքը հենց ռազմավարությունն ու քաղաքականությունն է որոշում, այդ թվում շատ գնումներ կատարվել են հենց պաշտպանության նախարարի որոշմամբ, դրանց արդյունավետությունը կասկածի տակ դրվեց ըստայության, այլ չեմ ասում են կոռուպցիոն որոշ գործա հնարավոր կոռուպցիոն գործարքների մասին հարցադրումները, որոնց պատասխան լիարժեք պատասխան այդպես էլ չստացավ հասարակությունը, այնպես որ դա դրական էր, ես կարծում եմ նաև հետաքննություն պետք է արվի, թե իր գործնությունը իրոք եղել է կոռուպցիոն ռիսկեր պարունակել է, թե ոչ, մանավանդ կապված որոշ զինատեսակների գնումների և հրաժարումների գնումից, հրաժարումների, օրինակ իսրայելյան ԱԹՍ-ների ուրեմն գնումներից հրաժարվելու այդ պատմությունը պետք է պարզվի, թե իրոք կոռուպցիոն ընդեղ բաղադրիչ կար, և արդյունքում մենք հրաժարվեցինք, թե ինչ խնդիրներ կա։ Եկեք այդ գնումների թեմային քիչ անդրադառնանք, Վաղ Արշակ Հարությունյանն է նոր նախարարը, այս նշանակում ինչպես է գնահատում։ Կդժվարանամ ճիշտ ասած, ես ինքը եղել է արդեն նախարար, բայց իր արդյունավետությունը որևէ կերպ ոչ հաստատվել է, ոչ երկվել է, որտեղ տեսանելի չի եղել իր պաշտոնավարման ընթացքում իր արդյունավետությունը։ Համենայն դեպս ինքը ընկալելի, ընդունելի ֆիգուր է Ռուսաստանի համար, որը մեր պաշտպանության գերատեսչության համար շատ կարևոր հանգամանք է։ Չնայած օրինակ ես գերադասել եմ նույն Օնիկին Գասպարյան, որ եթե չեմ սխալվում, ազգանունը։ Այո, այո, ճիշտ է։ Որպեսզի ինքը լիներ, որտեվ ես կարծում եմ այն տեղեկությունները համենայն դեպս, որ ես ունեցել եմ դեռ միջև իր նշանակումը գլխավոր շտաբի պետ, երբ որ արտակ դարձան անհասկանալի պատճառներով վարչապետի կողմից նշանակվեց պաշտպանության նախարար, շատերն են զարմացած։ Այո, բանալներով ասեմ, գեշտաբի պետ, ես այդ շատերի մեջ ունենալով տեղեկություններ, թե արտակ դարձանի ոչ այնքան ուժեղ կարողությունների վերաբերյալ, և թե Օնի Գասպարյանի բարձր իրոք պրոֆեսիոնալ կարողությունների վերաբերյալ, և լավ է, որ գոնե թե հունիսին վերջապես ինքը նշանակվեց, բայց ամեն դեպքում ինքը, ես կարծում եմ, կարողանար նաև պաշտպանության գերատեսչությունը ղեկավարել։ Կադրային այլ փոփոխություններ էլ են լինում, մեր զրույցի ընթացքում հնարավոր այլ նշանակումներ էլ լինել, մինչ այս հայտնի է, որ Զարուհի Բաթոյանին կփոխարինի Մովսես Արաքելյանը, Ֆելիքս Ցոլակյանին Անդրանիկ Փիլոյանը, Արայք Հարությունյանի ենթադրաբար Ժաննա Անդրեասյան, այսինքն փոխվում է կառավարության կազմը, արտգործնախարարը փոխվել, նշանակվեց նաև ԱԱՀ պետը, փոխվում է կառավարության կազմը, բացի կարծես թե Նիկոլ Փաշինյանից, ինչը պահանջում են արտախորհրդանական ուժերը, հանրահավաքներ անող ՀՀԿ, ԲՀԿ հույդը, և ասում են, որ ձախողումների պատճառը ոչ թե այս մարդիկ են, ոչ միայն, այլ նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ինչու նա չի փոխվում, դուք ինչպես եք նայում այս հարցին։ Ուրեմն տեսեք, իրոք պատասխանատվությունը միշտ հիմնականում, եթե մի անձ ենք վերցնում, պատասխանությունը ընկնում է վարչապետի վրա, որպես երկրի ղեկավար, նաև տվյալ դեպքում պատերազմում գերագույն գլխավոր ժամանատար։ Բայց այստեղ մի կարևոր բայց կա, մենք պետք է չափենք այդ պատասխանատվությունը, այլ ոչ թե ասենք, դե որ պարտվել ենք, ուրեմն պետք է հրաժարական տա, դա իմ համար արգումենտ չի։ Հա, ասենք թե շատ ավելի հզոր ենթադրենք, եթե Թուրքիայի հզորությունը մեր համար քիչ է, համարենք, որ նաև Պակիստանն պաշտոնապես հարձակվել է մեր վրա, եւ այլն եւ այլն, դե մենք էլի պետք է նույնը ասենք, դա իմ համար տրամաբանական չի։ Ես տեսնում եմ սխալներ, որոնք նա արել է, բայց պետք է չափվեն այդ սխալների, ուրեմն մասնաբաժինը մեր պարտության մեջ, մեկ, երկրորդը։ Սխալ չէր այդ ստորագրությունը դնել այդ հայտարարության տակ։ Իմ կարծիքով սխալեր ուշ դնելը, այսինքն եթե 19-ի Պուտինի առաջարկը, որը միակ հնարավոր տարբերակներ ընթացքում, որտեղ միջև այդ ուրեմն ամենասկզբում ըստերության նման առաջարկ չի արվել, այնպիսի առաջարկ, որ նաև խաղաղապահներին Ադրբեջանը համաձայնվեր, հա, իսկ առանց դրա անիմաստ էր որևէ բանի տակ ստորագրելը, և նաև ես գիտեմ, որ մեր քաղաքական ուժերը, որոնց հրավիրել էր Նիկոլ Փաշինյանը խորհրդակցությունը, դեմ են եղել որևէ նման զիջումների,
Այնպես որ եղել է կոնսենսուս չզիջել շարունակել պատերազմը, փաստացի։ Բայց պատասխանատուն վարչապետն է ամենայնիվ։ Միանշանակ, դրա համար ասում եմ, իմ կարծիքով ինքը այդտեղ պետք է գնար այդ զիջմանը, չնայեր ոչ մի հասարակական կարծիքի, չնայեր ոչ խորհրդանական ընդդիմադիր եւ որևէ ընդդիմադիր ուժի կարծիքին, եւ մենք այն ժամանակ Շուշիի եւ Հադրութի շրջանի մեծ մասի ուրեմն բանը կպահպանենք, թեև Շուշին ըստ էության էլի կորելու էր մեր համար, որտեղ եթե այնտեղ վերաբնակվեցվեն ադրբեջանցիները, վերահսկողություն այդ քաղաքի հանդեպ ուղղակի մենք կորցնելու ենք։ Բայց կլիներ պաշտոնապես Արցախի կազմում։ Այո, պաշտոնապես Արցախի կազմում եւ հետագայում միգուցե ինչ-որ մեխանիզմներ կառավարման, այդ թվում միգուցե միջազգային վերահսկողության ներքո հնարավոր է ապահովել, որ այդտեղ չդառնա սադրանքի բուն, որտեղ ինքը տրոյական ձի կարող էր նաեւ հանդես գալ, հա, լինելով Արցախի ներսում, բայց բնակեցած լինելով ադրբեջանցիներով, չնայած եթե ճիշտ քաղաքականություն վարվեր, գուցե նաև կամուրջի դեր կարողանա խաղալ։ Բայց ամեն դեպքում հիմա այդ եթեների պահը զուտ պատասխանատվություն չափելու համար է մեզ պետք լինելու, որը պետք է լինի ոչ այս պահին իմ կարծիքով, եւ ես ճիշտ եմ գտնում, որ նա հրաժարական չտվեց վարչապետը, քանի որ հիմա կայունությունը ավելի կարևոր է, քան այդ մեղավորների պատժելու գործընթացը։ Կայունություն չէր կարող այլ մարդ ապահովել, ավելի չեզոք, ինչու՞։ Ոչ, որովհետև Նիկոլ Փաշինյանի լեգիտիմությունն է թույլ տալիս ապահովել ուժային կառույցների վերահսկելիությունը եւ գործունակությունը։ Հիմա ձեզ կպատասխանեն, այլևս չունի այդ լեգիտիմությունը, որովհետև վատ փաստաթուղթ է ստորագրել։ Դրանով չի չափվում լեգիտիմությունը։ Անխոս իր վարկանի շանկել է, բայց ընտրությունները միայն կարող են ցույց տալ, կամ պլեբիսցիտը, կամ էլ ինչ-որ լուրջ սոցհարցումները, որոնց բոլորը կվստահեն, թե իր լեգիտիմության աշխան ինչպիսին է այսօր։ Ես չեմ տեսնում, որ այսօր կա հասարակական պահանջ մեծամասնության կողմից իր հրաժարականի, որտեղ էլի մարդիկ բանական են, հասկանում եք, երբ որ նույն ընդդիմությունը, որը ամեն ինչ արեց, որ ինքը որևէ զիջման չգնա, որ ինքը չհամաձայնվի որևէ մաս ստորագրելու, հիմա հետին թվով ասում է, մի մաս ասում է, դե շուտ պետք է ստորագրել, եթե այսպես է, մի մասը չի էլ ուզում խորանալ, թե ինչի է ստորագրել, ասում է, չէ, միայն միևնույնը պետք է չստորագրեր, չնայած այդպիսիները քիչ են, որովհետև իրենք վերահսկվում են Ռուսաստանի կողմից, իսկ այնտեղից հրահանգ է եկել, ոչ մի բան չասեք, ուրեմն այս ստորագրած փաստաթղթի դեմ, եւ իրենք հնազանդ ասում են, այո, մենք փաստաթղթի դեմ ոչինչ չենք ասում, то есть ինքը պետք է գործի, մենք դրա դեմ չենք, խաղապաներին կողմ ենք, ամեն ինչին կողմ, միայն բարելավենք ինչ որ բան, հա։ Է բարելավել բնականաբար բոլորն էլ ուզում են, ես չեմ կարծում, գործող իշխանությունները չեն ուզում կամ քայլեր չեն ձեռնարկելու այդ ուղղությամբ, եւ այդ քայլերի հետ կապված ես կարծում եմ մենք այսօր կարող ենք նաեւ որոշ բաներ փակագծեր բացել, որը որ կարևոր է նաեւ ռազմավարությունը հասկանալու, ընդհանրապես մեր ազգային ռազմավարությունը, հա, ոչ միայն գործող կառավարությունը, ընդհանրապես ես կարծում եմ, որ այն վերարժևորումները եւ վերագնահատումները, որ հիմա մենք անում ենք, այն դասերը, որ մենք քաղում ենք այս մեր պարտությունից, կարող են շատ ավելի արժեքավոր լինել, կամ կարող ենք դարձնել ավելի արժեքավոր, եթե ճիշտ հետևություններ անենք, եթե դրանք ճիշտ ուղությամ գնան, քան այն վնասները, որը որ մենք ունեցանք, իմ կարծիքով շատ իմաստներով անխուսափելի ցավոք սրտի։ Պարոն Խորշոյան, այնուամենայնիվ, տեսեք, ընդդիմությունից հետևյալն են նշում, որ այն, որ պատերազմը պետք է երկարատև չլիներ, անթույլատրելի էր, դա մեզ համար հաշվի առնելով ռեսուրսները, այդ մասին խոսում է հենց Օնիկ Գասպարյանը, նա իր այդ հայտնի հայտարարության մեջ նշեց, որ պատերազմի 4 օրը ինքը զգուշացրել է, որ 2-3 օրում պետք է դադարեցնել հակառակ պարագայում, մենք հետագայում ավելի վատ բանակցային դիրքեր կունենանք, եւ հիմա այստեղ է հարցը, ինչու վարչապետը չի ականջալուր չի եղել նույն Գենշտաբի պետի այդ հորդորներին, այլ հոնդիմություն չէր, որ քաղաքական ինչ-որ շարկումների դաշտ գնա, եւ նույն հոկտեմբերի 19-ի 20-ի այդ որոշումը չկայացվեց։ Ուրեմն մեծ տարբերություն կա 4 օր հետոյի եւ ամսի 19-ի առաջարկների միջեւ, որը Հայաստանի ներկայացվել է։ Հոկտեմբերի 4-ին եւ ընդհանրապես միջև ամսի 10-ը, երբ որ ռուսական այդ առաջարկները եղան, հա, ուրեմն հումանիտար զինադադարի վերաբերյալ, որևէ խոսք ռուսական խաղապանների մասին եւ որևէ խաղապանների մասին չի եղել, քանի որ Ադրբեջանը դա մերժել է։ Մենք դա գիտենք։ Ավելին ասեմ, սկզբի շրջանում նույնիսկ Արցախի իշխանությունները Մասիս Մայլյանի շուրթերով մերժել էին ռուս խաղապանների ներկայությունը այնտեղ, հավանաբար մտածելով, որ առաջին այսպես հաջողությունները, որ մենք ունեցել ենք ռազմական, համենայնդեպս դիմակայելու տեսակետից առաջին 5-6 օրը մի շաբաթը բավականին փոքր տարածություն են կարողացել հաղթահարել ադրբեջանական զորքերը, միգուցե Արցախի ղեկավարությունը, գուցե նաև Հայաստանի ղեկավարությունը, որտեղ Մասիս Մայլյանը չեմ կարծում
Առանց Արայք Հարությունյանի, Արայք Հարությունյանն էլ առանց Նիկոլ Փաշինյանի նման հայտարարություն աներ, մենք պետք է հաշվի առնենք, որ այդ նման բան ասելուց գուցե ինչ-որ տեղեկություններ ունեցել են կամ հույսեր ունեցել նաև այլ միջնորդների ներգրավման ակտիվության հետ, որովհետև տեսեք, ժամանակը ինչքան էլ որ անթույլատրելի էր, որ այդքան երկար ձգվի, բայց թույլ տվեց 3 միջնորդներին իր ջանքերը գործադրել։ Ամեն միջնորդ իր հերթին ստիպված էր ճնշում գործադրել Ադրբեջանի և Թուրքիայի վրա, որտեղ ակնհայտ էր, որ Թուրքիան էր սադրում շարունակել, Ադրբեջանն էլ չէր հնազանդվում միջազգային հանրության կոչերին դադարեցնել պատերազմը, հա։ Ես չեմ ասում դա ինչ դրական թե բացասական հետևանքներ ունեցավ, բնականաբար մենք տեսնում ենք, որ ինչքան երկարաձգվեց, մենք այնքան ավելի մեծ կորուստներ եղավ, բայց փաստ է, որ միևնույն է, Ադրբեջանը առանց խաղապահ ուժերի էր ասում, այսինքն ինչ էր իր պայմանը կանգնելու համար։ Ասում էր, եթե մենք հիմա կանգնեցնում ենք, Հայաստանը պարտավորվում է բոլոր զորքերը դուրս բերել, ինքը մի անգամ չի ասել, չէ՞, ալի եղա, ժամանակացույց ներկայացրեք, խնդիր չկա, թեկուզ սկզբից 5, հետո 2 շրջանների, բայց ամեն դեպքում այդ և Շուշիի հարցն էլ արդեն հենց սկզբից պատերազմի կար, այսինքն առնվազն փախստականների վերադարձի ձևով, ադրբեջանցի փախստականների վերադարձի ձևով դա կար։ Այնպես որ նման պայմաններին համաձայնվելու, իմ կարծիքով ավելի վտանգավոր, ավելի վատ կլիներ, քանց հիմա, երբ որ մենք ունենք որոշակի երաշխիք, որ այն տարածքը գոնե որ մնացել է, ինչ որ խաղապան ուժեր այնտեղ կանգնած են, տվյալ դեպքում ռուսական։ Մենք տարածքային կորուստներ անդառնալի կարծես թե։ Մենք ամբողջն ենք կորցնելու։ Այսինքն Ադրբեջանը ինչ էր ասում, ասում էր ամբողջ, չէր ասում միայն ազատագրված տարածքներից, չէ՞։ Ինքը կամ ազատագրել, նույնիսկ եթե չէր շեշտում հենց Ղարաբաղի տարածքը, ազատագրված տարածքներից մեր դուրս գալու եւ այնտեղ խաղապաներ չտեղակայելու պայմաններում, Թուրքիայի մասնակցության ուրեմն պայմաններում ակնհայտ էր, որ մի քանի քայլ հետո էլ դա են վերցնելու, այսինքն ոչ մի երաշխիք չէր տրամադրում, որ չէր շարունակելու ինչ որ մի պահի, ինչ որ մի սադրանքի արդյունքում ասել, դե էլի հայրը հարցակվեցին, մենք էլի գնում ենք առաջ։ Այսինքն դուք խաղապաների գործոնը այստեղ կարևորում եք։ Միանշանակ, առանց խաղապաների ներկայության մեր այսօրվա դիրքերը շատ ավելի թույլ կլինեն եւ վատ, անկախ նրանից, որ դա ռուսական խաղապահ ուժերն են, որը մեծապես մեր ինքնիշխանությանը հարվածում է, բայց ավելի լավ է տվյալ դեպքում դա լինի, բայց մենք եւ մենք ունենանք Արցախի գոնե մեծ մասում, բղի մի նախքին տարածքի մեծ մասում հայ բնակություն շատ թե քիչ երաշխավորված, շատ թե քիչ, եւ դրա մասին էլ եմ ուզում շեշտեմ, որ ռուսական զորքերի տեղակայումը այս ձևաչափով, այս քանակով, այս մանդատով, իսկ մանդատը ժամանակակ է, ստերության ռուսական զորքերի այնտեղ տեղակայումը չունի ոչ ՄԱԿ-ի մանդատ, ոչ ԵԱԿ-ի մանդատ, նույնիսկ ՀԱՊԿ-ի մանդատ չունի, ուղղակի երեք կողմերի համաձայնությամբ հայտարարությամբ, ոչ թե համաձայնագրով, մտել են այնտեղ, ադրբեջանցիները թույլ են տվել, հայերը թույլ են տվել, իրենք մտել են գոնե այդ մասը անվտանգություն ապահովել։ Իրավական հիմքերը խախուլ են, այսինքն խախուլ են թե իրավական, թե ռազմական հիմքերը, որովհետև քանակը նաև չի բավականացնում ամբողջ երկարաձգով, մենք սահմանի երկայնքով ապահովելու անվտանգությունը հայ բնակչության, մենք արդեն փաստեր ունենք, չէ՞, որ տասնյակից ավել հայ հայաստանի քաղաքացիներ եւ արցախ քաղաքացիներ այսօր զինադատի հաստատումից հետո ուրեմն առևանգվել են ադրբեջանական, ենթադրում եմ հատուկ ծառայությունների կողմից կամ ուրեմն սպեցնազի կողմից, հենց ուրեմն այն ճանապարհների վրա, որը որ վերահսկում են պաշտոնապես ռուսները, որտեղ հայերը չեն գնալու մտնել Կուբաքը, հա, որ իրենց ընդեղ բռնեն, այսինքն չեն կարողանում ապահովել անվտանգություն, դա մեկ։ Ցածր տեմպերը արցախցիների վերադարձի Արցախ ցույց են տալիս, որ մարդկանց այս անվտանգության երաշխիքները, որ տրամադրել է ռուսական խաղապահ այս ջոկատը, չեն բավականացնում։ Եվ դրա համար մարդիկ չեն վերադառնում նաև իրանց տները։ Էլ չեմ խոսում այն մարդկանց մասին, որոնց որ տները հայտնվել են Ադրբեջանի վերահսկողության ներքո, օրինակ Հադրութի շրջանը, Շուշին եւ այլն։ Այնտեղ ընդհանրապես խոսք չկա, որ մարդիկ չեն էլ մտածում այդ ուղղությամբ, որ հիմա գնան վերադառնան, որտեղ գիտեն ինչով կավարտեն։ Այս բոլոր հանգամանքները հնարավորություն են տալիս իրենց լրի բացասական հետևանքներով հանդերձ, բայց նաև իրենց մեջ նաև հնարավորություններ են պարունակում, ու ասեմ ինչու՞ն են հնարավորությունները։ Տեսեք, միջազգային հանրության համար Արցախի ինքնորոշման իրավունքը ինչքան էլ որ կարևոր էր եւ հավասարազոր էր ուրեմն տարածքների տարածքային ամբողջականության Ադրբեջանի, բայց Հայաստանը դիտվում էր ուրեմն ասենց ինքնաբերաբար առանց այդ բանը շեշտելու որպես օկուպանտ երկիր, հա, որովհետեւ նույնիսկ եվրոպական դատարանում հաստատվել էր, որ Հայաստանը արդյունավետ վերահսկողություն ունի այդ տարածքների հանդեպ։ Մի դատական հայցով, որը ադրբեջանցի այդ ազատագրված տարածքներից հայց էր ներկայացրել եւ ունեցվածքի հետ կապված, եւ մի հետ ընդունել էր, որ այնա ճիշտ է, եւ ըստ էության համարելով Հայաստանի արդյունավետ վերահսկող, նաեւ պատասխանատվությունը կրում էր ամենշյամը Հայաստանը։ Հիմա
Երբ որ ես համաձայնագրով Հայաստանի ժողովրդերը դուրս է բերել, այնտեղ մնացել են մենակ տեղի հայկական ուժերը եւ մնացել են ռուս խաղապանները, Հայաստանի պատասխանատվությունը ամբողջությամբ դուրս է եկել որպես օկուպանտ երկրի միջազգային հանրության կամ որոշ խաղացողների տեսակետից գերտերությունների։ Եվ հիմա բացառապես հարց է առաջանում տեղի հայ բնակության իրավունքների մասին եւ անվտանգության մասին։ Բայց մեզ կողմից է Իլհամ Ալիևը խոսում է միլիարդավոր դոլարների փոխհատուցման պահանջի հնարավորության մասին, այսինքն եթե դուրս է եկել Հայաստանի պատասխանատվությունը, ինչպես է Ալիևը խոսում, հա, հավանական է դիսի մեխանիզմներից։ Ես խորհրդակցել եմ իրավաբանների հետ, միջազգային գետ իրավաբանների հետ եւ իրենք հիմնավոր չեն համարում եւ պնդում են, որ դա անհույս է, որը մեկը չի բավարարի Ադրբեջանի նման հայցը։ Եվ դա ես կապում նաև նրա հետ, որ այնպես չի, որ Հայաստանն է ագրեսիան սկսել։ Այդ օկուպացված տարածքները իրենց կարծիքով օկուպացված, հա, մեր կարծիքով ազատագրված, տեսեք, ունեցել են նախապատմություն, ամեն մի շրջան ազատագրվել է մեր կողմից, Ադրբեջանի կողմից ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի այս կամ այն բանաձևը խախտելուց հետո։ Մենք չենք խախտել։ Այսինքն մենք նույնիսկ այդտեղ եղել ենք զիջող դիրքերում։ Մենք պատրաստ ենք եղել խաղաղության ամեն դեպքում, հա, Ադրբեջանն է որ անդադար խախտել։ Մենք ամենասկզբից չենք ուզեցել պատերազմ։ Իրենք են հարձակվել հայ բնակության վրա եւ հայերը ստիպած են եղել պաշտպանվել։ Այնպես որ այդ տեսակետից, այդ հայցերից ես այդքան չեմ անհասկանում։ Ես վերադառնալով ուրեմն անվտանգության թեմային, ուզում եմ ասեմ, որ այդ մանդատը, որ պիտի լրացնի Ռուսաստանից, Ռուսաստանը դա շատ կարեւոր է, որտեղ այդ պատասխանատվությունը, որ ինքը վերցրել է իր վրա, շատ ծանր բեռն է ստելու եւ ինքը կարող է չկարողանա կատարել։ Հետաքրքիր է, նայեցեք, ձեր խոսքը շարունակեք նաեւ այս հարցին պատասխանելով, թուրքերն են հավակնություններ ցուցաբերում այնտեղ խաղապաներ ունենալու, գիտենք որ Թուրքիայի խորհրդանը Էրդողանի այդ հրամանագիրը զորքեր տեղափոխել Ադրբեջան հավանությանը արժանացել եւ Հայաստանի սահմանային քաղաքներից մեկում զորքերի կուտակում կար թուրքական, հիմա ինչպես հասկանալ, Թուրքիան ունի ռեալ շանսեր այնտեղ խաղապահ գործունեություն ծավալելու այն պայմաններում, երբ դրան ընդդիմանում է Ռուսաստանը բացեի բաց, ինչ կարող է տեղի ունենալ այստեղ։ Ուրեմն տեսեք, քանի դեռ Ռուսաստանը չունի միջազգային մանդատ այդ խաղապաների մասով, շատ խոցելի է իր ներկայությունը այնտեղ։ Դրա համար ինքն էլ շահագրգռված է Մինսկի խմբում, ինչի մասին ասում է, ինքն էլ է ասում, որ մենք համագործակցելու ենք, որը Ֆրանսիա եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ էս հարցում, որտեղ այդ մանդատի պատասխանատվությունը ինքը կուզենա կիսել նրանց հետ, ինչի համար, որտեղ եթե հայ բնակչությունը չվերադարձավ իր բնակավայրերը, ում են պաշտպանելու այդ ձորքերը։ Բարձր չէ, ասենք, չեմ ասում բոլորը, թեկուզ թե 10,000, 20,000 վերադառնան, բայց եթե 150,000-ից 20,000-ն է վերադառնում, նշանակում է հումանիտար աղետը չի հաղթահարվել, այսինքն այդ խաղապահ ձորքերը իրանց ֆունկցիան չեն կատարել, այլ ընդհանրապես ապահովել են, որ հայերը դուրս գան մյուս ազատագրված տարածքներից։ Իսկ դա նշանակում է, որ ինքը իր պարտականությունները չի կատարել եւ միջազգային հանրությունը կարող է ասել, հոփ, դու չես կարողացել կատարել հաջողություն, մենք բերում ենք ստե միջազգային այլ ուժեր, ՄԱԿ-ի արդեն մանդատով ուժեր, կամ ինքը պետք է կոմպրոմիսի գնա եւ համաձայնվի, որ համատեղ լինի ռուսական զորքերը ճիշտ ժամանակին եկան, փրկեցին, ասենք, հա, այնտեղի բնակությանը, բայց դա ժամանակավոր է, որովհետեւ եթե հասկանանք դա ինչպես կարող է լինել պարոն Խորշոյան այն պայմաններում, երբ այս գործընթացը դուրս եկավ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ֆորմատից, այսինքն կայացվեց ռուս-թուրքական համաձայնություն եւ համանախագահները արդյունացան եւ տեսան, որ այսպիսի բան է տեղի ունեցել։ Հիմա նույն խաղապաների կազմի փոփոխություն կամ համալրում ինչպես սпасել, երբ որ համանախագահ մյուս երկրները, Ֆրանսիա, Միացյալ Նահանգները ըստ երևույթին գործ ունեն արդեն իսկ կայացած փաստի հետ, ինչպես կարելի է հետ շրջել այդ գործընթացը, այստեղ կա նաև կարգավիճակի չլուծված հարց։ Գիտենք, Ֆրանսիան է բարձրացնում, որ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը պետք է պարտադիր որոշվի ընդհանրապես մշտական խաղաղության։ Ամսի 25-ին Սենատում Ֆրանսիայի քվեարկություն տեղի կունենա, ընդ որում 5 հիմնական ֆրակցիաները Սենատի դրական եզրակացություն են տվել անկախության ճանաչմանը։ Ճիշտն ասած, ես չգիտեմ դեռ ինչով կավարտվի այդ ամենը, բայց ես կգերադասեի, եւ ես տեսնում եմ մի քիչ այլ ճանապարհ։ Ոչ թե հիմա միանգամից անկախության ճանաչումը Ֆրանսիայի Միացյալ Նահանգների կողմից, հա, Արցախի անկախության, այլ ավելի շուտ միջազգային ՄԱԿ-ի մանդատի հաստատումը Արցախի վրա եւ միջազգային խաղապահ ուժերի մցնելը, ընդ որում կարող է դա լինել նաեւ զուգահեռ ռուսական խաղապահ ուժերի ներկայության, որի շնորհիվ ճնշման միջոցով, լինելով դա համարելով, որ էլի Ադրբեջանի տարածքն է առայժմ, հլա չբարձրացնելով այդ հարցը, Հադրութի տարածաշրջանը վերցնել այդ միջազգային խաղապահ ուժերի ազդեցության ներքո, ոչ միայն Հադրութի տարածաշրջանը, այլ նաև Մարտակերտի
Թալիշից միջև ուրեմն Սեյսուլան այդ շերտը, հա, որ վաղուցվանից հիմնականում Թալիշն ու Մատաղիսը չհասված, մնացած գյուղերը Կարմիրավանը, Մարաղան, Սեյսուլանը, հա, այդ բոլորը արդեն 25-26 տարի է գտնվում ադրբեջանական օկուպացիայի ներքո, բայց այնտեղի բնակիչներն էլ հիմա տեսնում ենք Աղդամում էին տեղափոխվել, հիմա էլ Աղդամից են գաղթում։ Դա էլ մի ուրիշ հումանիտար ճգնաժամ է։ Ասկերանի շրջանի գյուղեր էլ են տարհանվել։ Տեսեք, նման հումանիտար ճգնաժամերը արդեն շատ ավելի դիտարկելի են միջազգային հանրության կողմից, քանի որ էլ եմ ասում, այնտեղ չկա Հայաստանի այսպես զորքեր, որոնք որ Հայաստանին պատասխանատվության տակ են գցում այդ հումանիտար ճգնաժամի համար։ Հիմա այնտեղ զուտ ռուսական զորքեր։ Եվ այդ ամբողջը հաշվի առնելով, եթե միջազգային մանդատի ներքո Ադրբեջանը չի կարողանա հրաժարվել, պատկերացնում եք, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում նստում են եւ 5 երկրներ եւ մնացած ոչ մշտական անդամները, ուրեմն բան են անում, պնդում են, որ ՄԱԿ-ի մանդատ է մտնում, ռուսներն էլ համաձայնվում են, որ համատեղ պետք է խաղապազորքերը, ՄԱԿ-ի մանդատով մտնում են Հադրութ, մտնում են այդ Մարտակերտի այդ տարածքները եւ այլն, եւ միայն դրանից հետո, իսկ եթե դրանից առաջ լինի անկախության ճանաչումը, այնտեղ լուրջ խոչընդոտների կարող են հանդիպել։ Իդեմս նույն Մեծ Բրիտանիայի, հա, որը որ ըստ էության սպոնսորներ ինչ որ իմաստով քաղաքական էս գործընթացների եւ մենք տեսանք, որ ինքը սաբոտաժ են ենթարկեց ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում արդեն մի անգամ պատերազմի դադարեցման նույնիսկ գործընթացը, իսկ եթե այսպես սահում լինի, այսինքն ՄԱԿ-ի մանդատ, ՄԱԿ-ի խաղապահ զորքեր, այդ տարածքների վերադարձ լղիմի նախկին այդ շրջանների ուրեմն տարածքում, միգուցե միայն Մարտունու այն հատվածը, որ դաշտային, որը մնացել է, հա, Կուրոպատկինո առաջվա այդ հատվածը, որ բավականին լուրջ մեծ հատված է, փոխանակվի, համարվի փոխանակված Լաչինի միջանցքի հետ, ոնց որ որ ալբեշ բանակցային ռեմփաստաթղթարում եղել է, եւ ահա այդ սահմաններով գնա ճանաչման գործընթացը, որ անխուսափելի է, ես էլ եմ կարծում, որ եթե Հայաստանը պահպանի իր ինքնիշխանությունը եւ չդառնա ամբողջությամբ ռուսական սատելիտ, միջազգային հանրության այդ քայլերը կոսովացման, ուրեմն Ղարաբաղի հարցի լինելու է, որտեղ ոնց որ թե արդեն նաեւ ուրվագծվում են սպոնսորները, ոնց որ Կոսովոյի հարցում Մեծ Բրիտանիան էր սպոնսոր, այսինքն ամեն ինչ արեց, որ այդ հարցը լուծվի, այն ժամանակ Միացյալ Նահանգները այդքան էլ կողմնակից չէին, ասեմ ձեզ, Կոսովոյի անկախացմանը եւ սերբերի հետ աշխատում են։ Բրիտանիան էր, որ պնդեց եւ առաջինը իր նաեւ զորքերի եւ ՆԱՏՕ-ում ամեն ինչ արեց Թուրքիայի հետ միասին։ Հիմա դուք Ֆրանսիային եք տեսնում այս պարագայում։ Ավել շատ Միացյալ Նահանգներ, որտեղ եթե զուտ Ֆրանսիան միայն լինի, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում լինելու է բախում ֆրանս-անգլիական այս հարցով։ Իսկ եթե Միացյալ Նահանգները սպոնսորություն կանգնի Ֆրանսիայի հետ միասին, իդեպ շատ հարցերում համընկնում է։ Նույնիսկ Բայդենի, բանը, Տրամփի ադմինիստրացիան լինելով Անգլիայի հետ սերտ կապերի մեջ Եվրոպայի դեմ մեծ հաշվով, բայց օրինակ Թուրքիայի հարցում Ֆրանսիայի հետ համագործակցեց, նույն միջերկրական ծովի, ուրեմն, գիտեք, նավերը համատեղ իրանք գնացին Հունաստանի պաշտպանելու։ Դե միացյալ նահանգները հիմա շատ այսպես քայլեր չի ձեռնարկում։ Դե դրա համար մենք պետք է սպասենք, որտեղ այնտեղ հիմա անցումային շրջան է, բայց հատկապես Բայդենի գալուց հետո, որը որ Եվրոպայի հետ համագործակցության ուրեմն սերտացման ուրեմն ջատագովն է, ել չեմ ասում, որ լրիվ ուրիշ տենդենսներ է, իզոլացիոնիզմը արդեն վերանալու է Միացյալ Նահանգների, ինքը սկսելու է վերադառնալ տարածաշրջան եւ լցնել իր իսկ առաջացած վակուումը, իր գնալով առաջացած վակուումը, որ տեղի խուլիգանները սկսեցին լցնել, հա, ասենք, մեկը ի դեմս Թուրքիայի, այս պարագայում արդեն մենք կարող ենք հույս ունենալ, որ Միացյալ Նահանգները կարող է դառնալ սպոնսոր այդ գործընթացի Ֆրանսիայի օգնությամբ նաեւ, որտեղ Միացյալ Նահանգների դեմ արդեն Մեծ Բրիտանիան չի գնա։ Մանավանդ այնտեղ Միացյալ պրոյեկտ է, տեսեք, Մեծ Բրիտանիան չի համարել դա անում, ու հայերի ուշկումիտ կհայերին ոչնչացնելը չի կամ հայերին վնաստալը չէ, ինքը ունի գլոբալ խնդիր Ռուսաստանին ուրեմն կազմականդելու։ Եվ բացայբաց հայտարարեցին այդ մասին։ Դե հա, Թուրքիան որպես լոմեր օգտագործվում եւ շատ հաջող օգտագործվեց իդե, որովհետեւ հիմա լուրջ տրամադրություններ են փոփոխվել Ռուսաստանի ներսում ուղված Թուրքիային։ Միացյալ Նահանգների խնդիրն է, որպեսզի Ռուսաստանի կազմականդումը գնա ժողովրդավարացման ճանապարհով, այլ ոչ թե ռադիկալիզացման, իսլամիզացման այդ ինչ-որ հարավային շրջանները, որովհետև դա արդյունքում սպառնում է նորից Եվրոպայում եւ ազատ աշխարհին։ Հիմա դիվանագիտական այդ հարաբերությունների process-ից գանք ներքին կյանք։ Մովսես Հակոբյանը, Պաշտպանության նախարարության ռազմական վերահսկողական ծառայության նախկին պետը հանդես եկավ ԱՄԿ-ի հայտարարություններով մի քանի շատ կարճ մասնիկներ բերեմ, այդ իր խոսքի ցանցագործության մեջ մեղադրեց Նիկոլ Փաշինյանին, ասում է, որ կանգնեցրել է
նրա համալրումը զորքերի ինչ հետևանքով թշնամինը խրճվել է, կրճատվել են գնդեր, սխալ գնումներ են արվել Սու-30 օսա համակարգեր, ինչի մասին քիչ առաջ դուք եք խոսում եւ ի վերջո հրամանատարական կետից Աննա Հակոբյանին դուրս հրավիրելու պատճառով ըստ Հակոբյանի Մովսես Հակոբյանի տևական ժամանակ իրեն թույլ չեն տվել գտնվել հրամանատարական կետում եւ պաշտպանության նախարարությունը հերքեց կտրականապես այս տեղեկությունները պնդումները որոնք են ձեր մեկնաբանությունները Մովսես Հակոբյանի այս Նախ ես ուզում եմ նշեմ որ Մովսես Հակոբյանը եղել է գլխավոր շտաբի պետ մինչեւ 18 թվականը եւ ինքը մեծ լիազորություններ է ունեցել կանխելու այդ շատ ուրեմն բացասական երևույթներ, որոնց մասին ինքն էլ հիմա բարձրաձայնում է, առանց հիշատակելու իր պատասխանատվության մասին, դա մեկ։ Այդտեղ գնումներին վերաբերող։ Դե ասած գնումները ինձնից հետո են ավելի, այսինքն 18 թվականին պլան է փոխվել, որից հետո այդ գնումները ավելի։ Ոչ, միչև այդ էլ մեր գնումները չեն փայլել։ Ինչ է, միչև այդ ինքը լավ գնումները իրականացրել, հենա կունենա ինքը այդ լավ գնումները, ԱԹՍ-ները գնել նա, ԱԹՍ-ների գնումը պնդել նա, ոչինչ բան չի արել նա։ Երևի բիզնեսներն է ավելի շատ իր մտահոգել իր բիզնեսները, քան պաշտպանության բանակը։ Ինձ ուրիշ բան է հետաքրքրում, որ նախ այնտեղ կան պետական գաղտնիքի բացահայտման էլեմենտներ եւ շատ բաներ կա, որը որ պետք է նաեւ պարզվի, եթե ճիշտ են այդ պատասխանատուները, ուրեմն ենթարկվեն պատասխանատվության։ Եվ դատախազությունը շատ լավ է, որ այդ գործը հարուցել է, բայց այնտեղ անպայման պետք է այդ պետական գաղտնիքի բացահայտման էլեմենտներն են։ Այս չի է, որ ամեն պաշտպանյա, որ ուրեմն հրաժարական է տալիս, իր ամբողջ ունեցած ինֆորմացիաները պետք է հրապարակի այն այդ պատերազմական իրավիճակի պայմաններում, ռազմական դրության պայմաններում։ Ինքը, եթե լուրջ պաշտոնյա է, եթե ինքը բանակով ուրեմն ապրած է եղել ժամանակին, ինքը չի հասկանում, որ պատերազմը դեռ չավարտված, այդպիսի տեղեկություններ չի կարելի հրապարակել։ Իսկ պատերազմը չի ավարտվել, ում համար է դա գաղտնի։ Պարոն Խոշոյան, նա բարձրաճան զինվորականը եղել, ղեկավարել է այդ վերահսկողական ծառայություն եւ հայտարարում է, որ անգրագիտությունը պատերազմի արվեստին եւ ղեկավարմանը չտիրապետելը ցանոր հետևանքները առաջացրել։ Հիմա մենք լսում ենք գնահատականներ, որ նա փող է դիզել եւ այլն, հա, ժամանակին արդյունավետ չի կառավել, բայց այնուամենայնիվ հնչում են տեղեկություններ, որոնք առերևույթ մտահոգի չեն, հա, եթե դրանք իրականությանը իհարկե համապատասխան են, դրա հետևից ինչպես գնալ այն պարագայում, երբ իրավապահ համակարգը նույն ՀԿՑ-ի ղեկավարը նշանակում է Նիկոլ Փաշինյանը, դատախազությունը կարծես թե կախված է կրկին կառավարությունից, այսինքն ճշմարտությունը ինչպես հասկանալ։ Դատական համակարգն էլ լրիվ գործում է ըստ էության իր մեծամասնության մեջ գործող իշխանությունների դեմ, այնպես որ այնտեղ կա հակակշիռներ, այնպես չի որ չկա։ Նույնիսկ այն աշճանի են լկտիացել որոշ պաշտոնյաներ դատական, որ բառացի մտնում են լեզվակռվի մեջ վարչապետի հետ, հա, հայտնի կոռուպցիոներ պարոն Վարդազարյանը, որ չգիտես ինչի, նույն Նիկոլ Փաշինյանի թույլատվությամբ կամ ուրեմն աջակցությամբ դարձավ ԲԴԽ ղեկավար, այսօր լեզվակռվի մեջ է մտել եւ մարտակոչ է անում ըստ էության դատական համակարգին դուրս գալ երկրի գործադիր իշխանության դեմ, այսինքն սեփական ժողովրդի դեմ, որտեղ գործադիր իշխանությունը ներկայացնում է Հայաստանի Հանրապետությանը, ինքը լեգիտիմ իշխանություն է, բարեբախտաբար նախկինների պես կաշառքով չի ընդունվել։ Հիմա քաղաքացին ինչպես հասկան, այս մարդը ճիշտ է ասում, թե սխալ է ասում։ Այդ մարդու ասածները պետք է հետաքննել։ Շատ բաներ կա, որ ես էլ իմ մոտ էլ է հարցեր առաջանում, որտեղ բաներ կա, որ իմ մոտ նաև հաստատվում է, օրինակ Զորակոչի հետ կապված, Մոբի հետ կապված, իմ սեփական փորձով ես որոշ բաներ կարող եմ հաստատել։ Այդպես էլ մեզ չկանչեցին, որպես բաներ առաջնագիծ։ Այո, բայց այդտեղ բաներ կա, որ այտենց միանշանակ չի, այդ նման է, գիտեք ինչի, որ տարբեր խրամատներում կան զինվորներ, որոնք որ լայվեր են մտնում, ասում են, մենք մեր խրամատը միջև վերջ պահել ենք, ինչի հանձնեցիք բանը, Ղարաբաղը կամ այս խրամատներին չենք հիմա տալիս։ Դա անլուրջ մտեցում է, հա, այսինքն ամբողջ իրավիճակին չտիրապետելով, տիրապետելով մենակ մի սեգմենտին, ասել, դե եթե այս սեգմենտում լավ է, ուրեմն ամբողջը պետք է լավ լիներ, հա, կներեք էլի։ Ես կարող եմ ասել, որ նույն Մոբի հետ կապված առաջի 3 օր հետո գուցե խնդիրներ է եղել այդ Մոբին տեղավորելու, վերապատրաստելու, սպայական կազմով համալրելու, սպայական կազմի հարցը միջև վերջը կանգնած է եղել։ Ես ինքս էլ, հա, երբ որ ձևավորում էին այդ ջոկատները, ասենք նույն սբորնի պունկտից եւ այլն, անգամ սպաներ էին մանգալից։ Այնպես որ կան խնդիրներ, այդ խնդիրները պետք է ուսումնասիրել հանգիստ վիճակում, այլ ոչ թե նախրապն, հա, փորձել սենց օգտագործելով քաղաքական շահարկումների համար, իսկ ասում եմ, պարոն Հակոբյանը զուտ քաղաքական մոտիվներով է դա արել, որտեղ եթե ինքը այդքան ասելիք ուներ, ինքը կարող է ստիրում գրավոր միանգամից դատախազություն ուղարկել, հաշվի առնելով, որ այնտեղ
փակ ինֆորմացիաներ կա պետական գաղտնիք պարունակով։ Եվ ինքը գա դատախազության դիմել եւ այնտեղով զբաղվել, որ այդ ինֆորմացիան չբացահայտվեր, այլ նպատակը լինի իրոք պատասխանատվության կանչել, այլ ոչ թե այսպես աղմուկ հանելը, ձեռի հետել այդ ինֆորմացիաների մեջ բամբասանք պարունակող ինչ-որ էլեմենտներ կա, այլ չեմ խոսում, որ հարիշ չի գեներալին այդպիսի խոսակցություն։ Անա Հակոբյանի դրվագ։ Հա, թեկուզ էլի, հա, այդ ինչ խոսալու բան է։ Մի խոսքով ուզում եմ ասեմ, որ այստեղ հարցը առաջանում ինչ գործուներ առաջին տիկինը հրամանատարական կետում, այդ հարցն էլ ես լսել եմ այս օրերին։ Ես էլ եմ ասում, դա գեներալի բանին հարիս չէ իր կարգավիճակին նման քննարկումների մեջ մտնել այն էլ պոստֆակտում։ Դա ներքին կարգով լուծելի խնդիր պետք է լիներ, եթե ինքը համարում է, որ դա օրենքի խախտում էր, էլի նույն դատախազությունը պետք է տեղեկացնի։ Այնպես որ, իհարկե մեր պաշտպանության բանակում, ընդհանրապես մեր բանակում լրջագույն խնդիրներ կա, ես որպես պահեստի սպա շատ լավ տեղյակ եմ շատ խնդիրների, բայց ես կապում եմ շատ դեպքերում այդ խնդիրները, նաև մեն ռուսա-սովետական ստանդարտների հետ, որով մենք հիմա աշխատում ենք բանակում, ուզենք թե չուզենք։ Որոշ էլեմենտներ ՆԱՏՕ-ի մենք ներարկում ենք, համագործակցությունը ՆԱՏՕ-ի հետ բերում է դրան, բայց դա շատ սահմանափակ է, ընդհանուր առմամբ թե սպառազինությունների տեսականու և օգտագործման, թե մարտավարական, ռազմավարական, բանակային, ուրեմն տակտիկական, ուրեմն պատրաստության այդ ամբողջ մեր պլանները եւ այլն գնում են էլի ռուսական ստանդարտով այսօրվա։ Եվ այդ ամբողջը չէր կարա չբերեր նման հետևանքների, հասկանում եք, հələ լավ է գոնե լոգիստիկան, վերջի պահի սննդի հետ կապված լոգիստիկան այս երկու տարվա մեջ կարգավորվեց, շնորհիվ նրան, որ տրվեց մասնավորին։ Ամբողջ ռուսական բանակի եւ ԱՊՀ բանակում դա նոնսենս է, այդպիսի բան չկա։ Եթե մենք հետևենք նաև իրենց օրինակին եւ իրենց ստանդարտներին, դա էլ պետք է չանենք եւ այսօր նաեւ սոված պետք է մնար զինվորը բաներում, պոստերում, իսկ հիմա մենք բոլոր պոստերից ստանում ենք, որ սննդի հետ կապված, մատակարումների հետ կապված որևէ խնդիր չի եղել։ Ավարտենք զրույցը հետևյալ հարցով։ Առաջկայում սպասում են ենթադրաբար բանակցություններ, հստակեցումներ այդ ստորագրված փաստաթղթի հետ կապված, եւ ընդդիմությունը այսպիսի հարց է բարձրացնում. ինչպես կարող է գնալ այդ բանակցություններին ներկայանալ եւ փորձել ավելի դրական վիճակ մեզ համար ստանալ այս պատերազմում ըստեյության պարտված գերագույն գլխավոր հրամանատար Նիկոլ Փաշինյանի նկատի ունեն, եւ անհրաժեշտ է փոխել վարչապետին այս կադրային համալրումների ենթատեքստում, ինչ կարծիք ունեք դուք։ Դա էլի կլիշեներ եւ կարծատիպեր են, որոնք շահարկվում են։ Ինչ նշանակում պարտված, դե կներեք, մենք ագրեսիայից զոհ ենք հիմա, մենք ոչ մեկի վրա չենք հարձակվել։ Մենք որևէ բան այդ տեսակետից չենք կարել, որ հիմա էլ պատիժ կրենք դրա համար, որ մենք պարտվել ենք։ Սահակաշվիլին նույնիսկ, երբ որ ինքն էր նախահարցակը, երբ որ ինքն էր պատասխանատվություն կրում արկածախնդրության դիմեց բանը հարավային Ռուսիայում, բայց նույնիսկ դրանից հետո, քանի որ ինքը բարձր լեգիտիմություն ուներ, իրան ոչ մեկ, բարձր խմբեր կային, որ պահանջում էին հրաժարական, բայց ռոյալթի մեծամասնությունը իրեն չհանձնեց ռուսներին, ռուսների պահանջներ են ժամանակ, Սահակաշվիլին հանձնել, իրանք նույնիսկ Թիֆլիս են ուզում մտնեին, եւ արևմուտքի ուրեմն ներգրավման ճնշմամբ էր, որ չմտան Թիֆլիս, որ Սահակաշվիլին չհանեն, չհանեցին, եւ ինքը պահեց ինքնիշխանությունը երկրի։ Հիմա մենք ունենք այդ խնդրի ինքնիշխանության պահելու, մանավանդ որ ելեմ ասում, մենք որևէ մեկի վրա չենք հարցակվել, մենք պատվով ենք դիմակայել այդ պատերազմի, մենք լուրջ հաջողություններ ենք ունեցել, եւ մի ասեք, որ սա կապիտուլյացիա էր, որ սա ամփառունակ էր, ոչ, սա փառավոր պատերազմ էր մեր համար, որտեղ մեր զինվորը քաջության, հերոսության, իրոք այս համակարգով հանդերձ, պաշտպանության նախարարության բոլոր թերություններով հանդերձ, մեր ժողովուրդը եւ դրա ներկայացուցիչ բանակը զինվորը ցույց տվեց, թե ինքը ինչ ոնց կարող է դիմադրել։ Ես հիմա պատկերացնում եմ ՆԱՏՕ-ի գեներալներ, ոնց են հիանում եւ մտածում, որ եթե մենք զինած լինենք այս փոքր մի բուր բանակը, եթե մենք սովորած լինենք, թե ինչ հրաշքներ կգործեն։ Այնպես որ մենք ֆակտոր ենք դարել նաեւ այս պատերազմի շնորհիվ։ Իրոք սա իզուր չէր, այդ զոհերն էլ իզուր չեն։ Ես չեմ ասում, որ մենք Ադրբեջանի բանակը ուղղակի ջախջախեցինք, իրանք գրեթե չէ, բան չի մնացել իրանց մոտ, եւ իրենք երկար տարիներ պետք է էլի կուտակեն, զենք, ուրեմն ամեն ինչ, որ կարողանան ինչ որ նոր արկածախնդրությունների դիմեն։ Ուրիշ հարց է, որ մենք ճիշտ հետևություններ պետք է անենք դիվանագիտական, որտեղ մենք ունեցել ենք ոչ թե ռազմական, այլ քաղաքական պարտություն։ Մենք պետք է հասկանանք, որ ինչքան էլ մեր զինվորը հերոսաբար կռվեր, բայց Ադրբեջանի սնուցման աղբյուրները անսպառ են, Թուրքիան ինչքան պետք էր, այնքան էլ վարձքան կուղարկեր, որը մեկը չկարողացավ իր դեմ առնել, ինչքան էլ ճնշում գործադրեն։ Թուրքիան ինչքան պետք էր, այնքան ԱԹՍ կուղարկեր, այնքան Բայրակտար կուղարկեր, եւ ասել, որ ինչ որ պահի մենք հաղթելով ադրբեջանական բանակին կարող ենք բեկում մտցնել, դա մեր դիվանագիտների են սխալն, որոնք չեն հասկացել, որ եթե մեզ սնուցումը կախված է ինչ-ինչ քաղաքական պայմանավորվածություններից, այսինքն Ռուսաստանը ինչ որ պահի բարեհաճ է մեզ, մի քիչ ավելի շատ զենք է տրամադրում, ռեփ համակարգեր է տրամադրում, հենց որ մի պահի մենք ինչ որ բան չենք համաձայնվում, ասում են, ոնց, Շուշին չեք ուզում հանձնել, ուրեմն ադրբեջանցիները գան, բնակվեն այնտեղ, ոնց որ 19-ին հրաժարվեցին, հա, ուրեմն մի քիչ ավելի կարող է պակասացնենք եւ այլն։
Այս պայմաններում անհավասար պայմաններ է առաջանում եւ ակնհայտորեն այդ ռազմական գերակշռությունը բերելու է նրան, որ բախտեւուշ մենք պարտվելու ենք եւ այդ եմ ասում, որ իմ կարծիքով հիմնական սխալը, որ արել է Նիկոլ Փաշինյանը, դա է, որ 19-ին ինքը չպետք է նայեր ոչ հասարակական կարծիքին, ոչ ուրեմն դիմադիր ուժերի այդ ընդդումներին եւ ինքը պետք է գնար դրան, նույնիսկ այդ ռիսկը հաշվի առնելով Շուշիի տրոյական ձի դառնալու այդ բնակությամբ, հա? Եվ ընդհանրապես դա մնացած պարագաներում մեր ժողովրդի, մեր բոլորիս պատասխանատվությունն է, մեր անզիջում լինելը գլխանց, այն որ մենք ասում ենք, որ ոչ մի թույլ պատրաստ չենք տալու, որ այդ ազատագրված տարածքները դա մեր հայրենիքն է եւ որ ես էլ այդ մարդկանց մեջ, որը մեկին չեմ մեղադրում։ Դա 20 տարի ասեն մեր բանակը տարածաշրջանի ամենազինվածն է եւ հզոր բնական է, չէ՞, որ մաքսիմալիստական կլինեն այդ ասակը։ Ոչ միայն դա, ոչ միայն դա, ցավոք սրտի տեսեք, նույնիսկ Նիկոլ Փաշինյանը հեղափոխությունը, Նիկոլ Փաշինյանի գլխավորության հեղափոխությունը տեղի ունեցավ, շատ լավ պատուհան բացվեց ադրբեջանցիների հետ հարաբերություններ կառուցելու, որտեղ ադրբեջանի ժողովրդի հասարակության մեջ ահագին համակրանք էր առաջացել Նիկոլ Փաշինյանի անձի հանդեպ, որ ինքը կարողացավ Հայաստանում այսպեսի բարեփոխում, որտեղ իրենք էլ իրենց Ալիևից են զզված, ոնց որ մենք մեր Սերժից։ Եվ Նիկոլ Փաշինյանը նույնիսկ հայտարարեց, որ ինքը պատրաստվում է Ադրբեջանի ժողովրդի հետ անմիջականորեն խոսել եւ իր սխալը նաեւ նրանն է, որ ինքը դա չարեց։ Թեև ինքը ասում է հիմա, որ Ալիևն է իրեն խնդրել, որ դա չանել, ավելի վատ, ուրեմն ինքը պետք է հասկանար, թե ինչքան դրական կլներ եւ մեր եւ ադրբեջանցիների համար այդ տրամադրությունները բանանելը, բայց ինչի՞ նաեւ ինքը չարեց, մենակ Ալիևի պահանջով չարեց, է։ Հիշեցնեմ ձեզ, որ նույն այն հանձնողները, նույն այն ստորագրողները, Լավրովի պլանին համաձայնվածները, 7 շրջան հանձնածները, հանձնելու համաձայնվածները, իրենք հանգած հեղափոխությունից հետո հայտնվեցին ազգայնական դիրքերում եւ սկսեցին քննադատել Նիկոլ Փաշինյանին հողերը հանձնել պատրաստվելու մեջ։ Եվ այդ դիսկուրսը սկսեց, որտեղ իրենք ուրիշ բան չունեին բռնելու, ուրիշ քաղաքական թեմա չունեին բռնելու, սկսեցին նման բաներով ազգայնական դիսկուրսով իրեն նեղել կոպիտ ասած, ինքնես ստիպված ինչի ինքը Ղարաբաղում հայտարարեց Հայաստանն ու Ղարաբաղը, ուրեմն Ղարաբաղը Հայաստանը եւ Արցախը Հայաստանը եւ վերջ։ Նույն է դիսկուրսին հակադրվելու, որտեղ հիշում եք ընդրկություն։ Այդպես որ չտորբեր դարվեցին բարակցությունները։ Տորբեր դարվեցին նաեւ դրանով, տեսեք, այն ժամանակ ընդրկությունները պետք է լինեին Արցախում եւ ինքը խնդիր ուներ որոշակի դիսկուրս աջակցելու, հա, Արայք, իդեմս Արայք Հարությունյանի ուժերի, իսկ Վիտալի Բալասանյանն ենք էլ հակառակը պնդում էին, որ այդ անզիջողական դիրքերից եւ այլն, որ Արցախը հանձնվելու, եթե Նիկոլ Փաշինյանը շարունակի պաշտոնավարել եւ ընդհանրապես եթե այստեղ էլ ընտրվի իր հետ համախողուժը եւ այլն, եւ ինքը ստիպված էր մտնել նույն այդ ազգայնական դիսկուրսի մեջ եւ այդ դիսկերում ուրեմն փորձել հակադրվել նախկիններին, եւ դա նաեւ մեր գլխին պատուհաս դարձավ, որտեղ չեմ ասում, որ դա էր միայն պատճառը, դա առիթներ էր, հա, այն կազմ բելիներն էր, նույն Ռուլիսյան դեպքերը, Տավուշում, հա, եւ այլն եւ այլն կազմ բելիներ են, որ էդել իմիջիանս պետք է հետաքննվի, թե ինչպես եղավ, ով էր այնտեղ հրամանատարը մեր կողմից, հա, եւ ինչ պայմաններում այդ պոստը որոշեցին վերցնել հանկարծ, էլ ես այն վիճակում, երբ որ բանի Գենշտաբի պետը արդեն միջև այդ հունիսին ասել էր, որ մենք խնդիր ունենք պատերազմը հետաձգելու, որ հանկարծ չլինի, այլ ոչ թե հակառակը, սադրենք մի բան, որ լինի, կոպիտ ասած, հա։ Շնորհակալություն այս զրույցի համար, Կարո Խոշոդյան։ Factor TV-ի հարցերին պատասխանում էր Ազատ Քաղաքացի հասարակական կազմակերպության ղեկավար Հովսեփ Խոշոդյանը։